Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը, մայրիկի և եղբոր հետ մեկնել է Դուբայ հանգստի։ Այսօր Մարիամը իր սթորի հատվածում հայրիկի հետ լուսանկար էր ապարակել և գրել է. «Դու միշտ մեզ հետ ես»։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Մարիամը մայրիկի լուսանկարներ հրապարակել Զվարթնոց օդանավակայանից և գրել էր. «Ամենաուժեղ կինը»։ Հավելենք, որ Մարիամը հորը կորցրել է մոտավորապես 1 ամիս առաջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։